Պարոն, շնորհակալություն մեզ համար ժամանակ գտնելու համար եւ միանգամից առաջին հարցը. Ինչ վիճակում է գտնվում հիմա Արցախը? Լայնածավալ պատերազմ, ռազմական ագրեսիա, խնդրում եմ ձեր գնահատականը։ Իմ գնահատականն այն է, որ սա լայնածավալ ռազմական ագրեսիա է Ադրբեջանի կողմից, հերթական ագրեսիան, այսպես ասենք, որովհետեւ գիտեք, որ եղել է առաջի Արցախյան պատերազմը, եղել է 16 թվականի ապրիլյան պատերազմը, այս մի փորձը Ադրբեջանի մենք կարող ենք համարել երրորդ ամենամեծ հարձակումներից մեկը, որը եղել է այս վերջի 25-30 տարվա ընթացքում։ Միանշանակ ագրեսիվ գործողություններ են եւ մեր բանակը փայլուն գործում է, կատարում է իր պարտականությունները, կասեցնում է այդ Ադրբեջանի փորձերը, եթե պատերազմի առաջի ժամերին մենք ունեցել ենք որոշ կորուստներ, տարածքային նաև որոշ դիրքեր, հիմա այս վերջի օրերին արդեն հաջողվել է վերականգնել գիծը գրեթե ամբողջ երկայնքով, և հիմա թեկուզ շարունակում են այդ գործողությունները, մերոնք կարողանում են էլի հաջողությամբ կասեցնել Ադրբեջանի բոլոր փորձերը առաջ գալու համար։ Որոնք են այն ուղղությունները, որտեղ Ադրբեջանն ունի ամենամեծ կորուստները և որտեղ հայկական ուժերը գրանցում են հաջողություններ։ Հիմնականում երկու ուղղություն կարող եմ նշել, որտեղ մենք ունենք հաջողություններ և որտեղ կարողացել ենք մեր գործողությունների շնորհիվ վերականգնել գիծը, դա և հարավային ուղղությունն է և հյուսիսային ուղղությունը։ Պարոն նախարար, այս անգամ Թուրքիան աննախադեպ ներգրավվածությամբ մասնակցում է Ադրբեջանի ագրեսիային։ Արցախի արտգործնախարարությունը այսօր առավոտյան հայտարարություն է տարածել, դրանում բավական ծավալուն կերպով անդրադառնալով այս ամենին։ Այդ հայտարարությունից կար առանձնացնելու ուշագրավ մի քանի միտք, թույլ տվեք առանձնացնել այս մեկը։ Արցախի արտգործնախարարությունը կարծում է, որ պետք է բացառել Թուրքիայի անդամակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբին առհասարակ։ Թուրքիան Մինսկի խմբի անդամ է, այսինքն այդ խումբը միջնորդական խումբ է, և այդ խմբի անդամները պետք է ունենան չեզոք դիրքորոշում և նպաստեն խաղաղությանը, բայց Թուրքիայի գործելաոճը իր քաղաքականությունը լրիվ հակառակ ուղղությամբ է գնում, և Թուրքիան օգտագործում է իր կամ փորձել է միշտ օգտագործել իր անդամակցությունը Մինսկի խմբին, որ ավելի մեծ ներգրավվածություն և ազդեցություն ունենա Հարավային Կովկասում։ Այդ փորձերը մենք միշտ կասեցրել ենք և թույլ չենք տվել, որ Թուրքիան որևէ ակտիվ դեր ունենա հակամարտության կարգավորման մեջ, և հիմնական աշխատանքները մենք վարել ենք Մինսկի խմբի համանախագահների, այսինքն երեք պետությունների մակարդակով, Ռուսաստանի, Ֆրանսիայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների, պարզապես Թուրքիան համանախագահող երկիր չէ։ Եվ բայց այնուամենայնիվ Թուրքիան ակտիվ համագործակցում է Ադրբեջանի հետ, և այս վերջի տարիներին նաև շատ ակտիվ կա ռազմաքաղաքական իրենց համագործակցությունը, իրենց կարգախոսն էլ է հայտնի, հա, մի ազգ երկու պետություն, այսինքն այս ամենը և ի վերջո այս վերջի իրադարձությունները, երբ Թուրքիան անմիջապես արդեն իր ստոր, կարելի ասած, իր ռազմական փորձագետներով, խորհրդականներով և իր ռազմական տեխնիկայով մասնակցում է այս պատերազմի մեջ, սա ակնհայտ է, և այս արտարոց երևույթները հենց ստիպում են, որ մենք անենք նման հայտարություններ և բացառենք Թուրքիայի որևէ մասնակցության այս ԵԱՀԿ շրջանակներում կարգավորման մեջ։ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումն է, որ Ստեփանակերտը պետք է վերադառնա բանակցությունների սեղան։ Ինչ է բերելու Ստեփանակերտը բանակցությունների սեղան։ Իհարկե անելիքներ ունենք, իհարկե ունենք նոր գաղափարներ, բայց եթե անգամ չունենայինք էլ, Արցախը պետք է մասնակցեր և պիտի մասնակցի այդ բանակցություններին, որովհետև Արցախի ժողովուրդը իր մանդատը տվել է Արցախի իշխանություններին, այսինքն
Արցախի իշխանություններն են, որ պետք է ներկայացնեն Արցախի ժողովրդի շահերը այդ բանակցություններում։ Հայաստանի Հանրապետությունը կարող է պաշտպանել եւ պաշտպանում է Արցախի շահերը, բայց ներկայացնելու իրավունքը պատկանում է միայն Արցախի իշխանությունները, որոնք ունեն համապատասխան մանդատ ժողովրդից։ Այսինքն այս առումով, որ ուղեկցած չկա, այնուամենայնիվ նաև ես պետք է նշեմ, ավելացնեմ, որ Արցախը որպես հակամարտող կողմ ճանաչված է ԵՀԿ կողմից, բազմաթիվ փաստաթղթեր կա այդ առումով, եւ երբ մենք խոսում ենք Արցախի մասնակցության մասին, մենք խոսում ենք երակողմ ձևաչափի վերականգնման մասին, ոչ թե նոր ձևաչափի մասին է խոսքը։ Այսինքն բոլոր առումներով մեր մասնակցությունը, մեր ներկայությունը բանակցություններում որպես լիարժեք կողմ արդարացված է եւ լեգիտիմ է։ Պարոն նախարար, կարող է Արցախի միջազգային ճանաչումը որևէ կերպ նպաստել Արցախի դեմ այսպիսի ագրեսիայի կրկնվելուն։ Արցախի Հանրապետության արտգործնախարարությունը սեպտեմբերի 27-ին ընդունել է հայտարարություն ագրեսիա վերաբերյալ եւ այդ հայտարարության մեջ մենք նշել ենք, որ Արցախի միջազգային ճանաչումը դա լավագույն պատասխանը կլինի միջազգային հանրության կողմից եւ կարող է եւ մենք համոզված ենք, որ ինքը կունենա շատ ազդեցիկ զսման դեր, զսպողական դեր Ադրբեջանի եւ Թուրքիայի հանդեպ։ Այսինքն մենք դիտարկում ենք միջազգային ճանաչումը որպես եւս մի հնարավորություն, որպես քաղաքական եւ դիվանագիտական լոցակ անվտանգության ապահովման գործում։ Հիմա գիտեք, մենք մեր անվտանգությունը ապահովում ենք հիմնական ռազմական ուժի ձևով, բայց կան նաեւ քաղաքական դիվանագիտական հնարավորություններ, որոնք մենք կարող ենք կիրառել հենց միջազգային ճանաչման հետ կապված, այսինքն այդ ճանաչումը կտա մեզ նոր հնարավորություններ եւ կավելացնի մեր անվտանգության աստիճանը։ Պարոն նախարար, Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Սիրիայից եւ Լիբիայից ահաբեկիչները, որոնք հիմա վարձկանների կարգավիճակում ըստ տվյալների նաեւ Արցախի դեմ են պայքարում, պետք է հեռանան տարածաշրջանից, անուղակի Ռուսաստանի արտգործնախարարությունը դիմել է Թուրքիային եւ Ադրբեջանին։ Ինչպես կգնահատեք այս հայտարարությունը եւ ռուսական կողմի այսպիսի հայտարարությունը։ Շատ դրական եմ գնահատում։ Վերջապես դա եւս մի քայլ է, որը ճանաչում է, այսինքն այդ փաստը, որի մասին մենք եւ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները վերջի ժամանակները խոսել ենք, եւ Ադրբեջանը միշտ փորձում էր հերքել, որ նման բան չկա, այսինքն այդ փաստը, որ Թուրքիան եւ Թուրքիայի տարածքով մերձավոր արևելքից տեղափոխվել են վարձկաններ Ադրբեջանի տարածք, դա հաստատվում է եւ փաստորեն Ռուսաստանի արտգործնախարարության կողմից նաեւ եղել են տարբեր ուրիշ հրապարակումներ դրա շուրջ, այսինքն մենք էլ ունենք լրացուցիչ փաստեր։ Այս առումով ես միայն ողջունում եմ այդ հայտարարությունը Ռուսաստանի արտգործնախարարության։ Դուք ունեք փաստեր վարձկանների ներգրավվածության մասով։ Այո։ Ինչ բնույթի կարող եք փոքրինչ մանրամասնել, խնդրում եմ։ Կան եւ բաց աղբյուրներից հաստատումներ, նաեւ կան հետախուզական տվյալներ։ Եթե ժամանակը երբ կգա, դա այդ ամբողջը կհարաբարակվի։ Ֆրանսիական կողմը առաջին հասցեական հայտարարությունն է անում Ադրբեջանի նախահարձակ լինելու մասին։ Այս հայտարարությունը ձեր գնահատականը։ Բոլոր այն հայտարարությունները, որոնք հաստատում են ճշմարտությունը եւ որի մասին խոսել եւ շարունակում են խոսել Հայաստանը եւ Արցախը, իհարկե միանշանակ ողջունելի են։ Եվ ես կարծում եմ եւ գնահատում եմ, որ Ֆրանսիան որպես նաեւ որպես համանախագահող երկիր Մինսկի խմբում ունի նման դիրքորոշում, եւ նման դիրքորոշում ունենալը կարող է հիմք ստեղծի հետագա քայլերին, այսինքն եւ միջազգային կոնսենսուս ստեղծի այդ ամենի շուրջ, որը պետք է ի վերջո զսպի Ադրբեջանին եւ Թուրքիային, եւ այս հարձակողական գործողությունները պետք է ի վերջո դադարեցվի։
Արցախի դեմ թուրքական հարձակումը արաբական աշխարհի օրակարգում է։ Ինչպես է գնահատում սա, արդյոք Արցախը կարողանալու է օգտագործել այս դիվիդենտը դիվանագիտական հարթակում։ Գիտեք, Թուրքիայի կողմից վարող այդ քաղաքականությունը իրենց փորձերը, չգիտեմ, վերականգնել Օսմանյան կայսրությունը եւ այլը բերել են նրան, որ Թուրքիայի գրեթե բոլոր հարևանները ճշտամացել են այդ երկրի հետ, այդվում արաբական աշխարհը։ Այս առումով ստեղծում է, երևում է, որ ստեղծում է հակաթուրքական այդ կոալիցիան, որի մեջ ոչ միայն արաբական երկրներն են, կան նաև ուրիշ երկրներ։ Իհարկե, սա բարենպաստ պայմաններ է ստեղծում ավելի ակտիվ դիվանագիտություն վարելու համար եւ մեր ազգային շահերը հետապնդելու համար։ Վերջին հարցը, պարոն նախարար, ինչի պետք է պատրաստ լինի Արցախի բնակչությունը եւ ինչին պետք է պատրաստ լինի միջազգային հանրությունը Արցախում այս պահին կատարվող իրադարձությունների ֆոնում։ Արցախի ժողովուրդը, Արցախի բնակչությունը, ինչպես նաեւ Հայաստանի բնակչությունը պատրաստ է եղել այս պատերազմին, այնպես չէ, որ սա անակնկալ էր, եւ մեր այս հաջողությունները, որ մենք ունենք եւ կարողանում ենք հաջողությամբ կասեցնել Ադրբեջանի բոլոր փորձերը, արձակումները, հենց խոսում են դրա մասին, որ այդ առումով մենք պատրաստ ենք եղել, եւ մենք պետք է իհարկե շարունակենք պաշտպանել մեր սահմանները, պետք է պաշտպանենք անվտանգությունը, թե Արցախի Հանրապետության, թե Հայաստանի Հանրապետության։ Եվ փարքով ես համոզված եմ, որ մենք փարքով ենք դուրս գալու այս իրավիճակից եւ մենք ավելի ուժեղ ենք լինելու։ Եվ այս հաջողությունները մեզ սպասող այդ հաղթանակը թույլ է տալու ապահովել տարածաշրջանում երկարատև խաղաղությունը։